generation of Armenian young men who had no chance of survival, who were shamelessly betrayed, left to bleed out and brutally massacred by their own government, not the enemy. A war that should have never happened, but indeed to cover up the dirty anti-Armenian two monsters, Pashinyan and Aliyev. Pashinyan is guilty of the slaughter of 5,000 men, 10,000 disabled veterans, and 120,000 refugees, as well as one-sided handing over Armenian lands to Azerbaijan on a silver plate with no sense of apprehension. Pashinyan must face justice, and the sooner he resigns, the sooner Armenia may start healing. He must face justice with full force of the law for incompetent governance, large-scale public corruption, violations of national security protocols, putting the country and people in danger of yet another genocide and occupation, forcing inadequate policies and directives, misconduct of government officials, abuse of power, misuse of public funds, unlawful consideration for constitutional amendments, unlawful extradition demands to run over an outspoken political opponent such as Vardan Ghukasyan, by fabricating criminal charges beyond any conceivable creativity. And every time someone demonstrates courage to demanding change, it strengthens the backbones of others, encouraging them to join in as co-advocates. And that's what we're here. That's what we're doing here today. Supporters of Vartan Ghukasyan and advocates of democracy and human rights. Reckless and short-sighted decisions of Pashinyan and his cronies have incapacitated all efforts to achieve justice, equality, peace, and accountability for crimes committed against the Republic of Armenia. Հայաստանը չունի այո։ Armenian people have endured decades of injustice, systemic aggression, and violations of fundamental human rights by its leaders. It is the responsibility of the Armenian government to utilize every legal tool available to ensure accountability, deter further aggression, and establish a framework for justice and peace instead of using all resources to extradite a political opponent from the United States in order to eradicate and murder him. And for that, we need a new government and a powerful leader. Pashinyan failed the Armenian people. He's a disgrace to the entire nation. Our case for justice is very strong. Nikol Pashinyan is the number one enemy of the Armenian people. And he must be fully responsible for the crimes he committed against the Republic of Armenia. The pursuit of justice through legitimate legal mechanisms is a fundamental pillar of international law. Consequently, to save the country from further falling into the abyss, we, the Armenian people, are calling for immediate resignation of Prime Minister Nikol Pashinyan. We condemn decades of abuse of power by the Armenian government. We condemn massive public corruption and substantial problem in Armenia, involving the very highest level of government, while the Armenian institutional framework for preventing and curbing corruption has remained inadequate. We condemn the corrupt justice system of Armenia. We condemn engineered election system of Armenia. We demand the immediate withdrawal and dropping off fabricated criminal charges against opposition leader Vardan Ghukasyan. We call for his immediate release and freedom. The pursuit of justice through legitimate legal mechanisms should not become an expendable tool to be traded away by Pashinyan at the bargaining table. Calling for riddance of public corruption, punishment of treason, freedom of speech and expression should not be criminalized. Good job! Nikol դավաճան! Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան։ Նիկոլ թուրք։ Մի հատ կուկուլալա տումամբա։ Ընտանիքով Աննայի հետ։ քեզի, հետո։ Հետո, հա, հետո։ Մակունց հեռացիր, Մակունց հեռացիր, Մակունց հեռացիր, Մակունց հեռացիր։ Մակունց հեռացիր, Մակունց հեռացիր։ Միայն իր ձեռքբերումը սա է եղել Հայաստան Ամերիկա հարաբերությունների մեջ։ Միայն սա, Վարդանին ու Դուրս եկեք, այս նամակը ստորագրեք։ Չեն անի։ Այս են ժողովուրդ ջան, թքած ունեն բոլորի վրա, մի հատ սկի դուրս չեն գալիս վախկոտները։ Հա, դավայ, գնա, գնա մի հատ հավեսով, ինչ կարաս բերնիցդ ինչ ելնում ասա, դուքով ասա, դուքով ասա, գնա։ Փչացրու մի հատ ԿՊ-ին։ Քֆուր չկա։ Քֆուր չկա։ Չէ։ Ասիր, բայց Ձեր ֆունկցիոնալ պարտականությունն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սպասարկելը։ Խնդրում ենք, որ դուրս գաք և լսեք մեր բողոքը։ Ձեր ֆունկցիոնալ պարտականությունն է դա, ես նշում եմ ևս մեկ անգամ։ Դուք պարտավոր եք դուրս գալ, քանի որ Հայաստանի Հանրապետության շահերը դուք պետք է ներկայացնեք։ Այնինչ դուք ներկայացնում եք դավաճանի շահերը։ Այստեղ բոլորս քաղաքակիրթ մարդիկ ենք, առանց ավելորդությունների։ Դուրս արեք և լսեք մեր բողոքը։ Մեր իրավական պահանջը լսեք և փոխանցեք դավաճան Նիկոլ Փաշինյանին, այդ կապիտուլյանտ տականքին։ Դուք պարտավոր եք լսել Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավական պահանջը։ Բոլորը այստեղ քաղաքակիրթ մարդիկ են, դուրս արեք, մենք ունենք ձեզ նամակ փոխանցենք, որ դուք էլ ձեր հերթին փոխանցեք կապիտուլյանտ դավաճան Նիկոլին, ով քաղաքական հետապնդում է իրականացնում իր դավաճանական գործողությունները բացահայտող անձի, ով քաղաքական տեռոր է իրականացնում մեկ անձի, ով հայանպաստ գործողություններ է իրականացրել իրավական դաշտում։ Դուք քաղաքական տեռոր եք իրականացնում։ Ո՞ւմ եք դուք, ո՞ւր շահերն եք ներկայացնում։ Դավաճանի դուրս արեք։ Դուք պարտավոր եք լսել մեր բողոքը, մեր իրավական պահանջը։ Մենք այժմ այստեղ հավաքվածներս ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության շահերը։ Այնինչ դուք պետք է իրականացնեք։ Այստեղ գրել են Թուրքիայի հյուպատոսարա, ոչ թե Հայաստանի։ Այո։ Չէ, իրանք որ դուրս գալիս Վերջում այդ դարպասի վրա գրեք Թուրքիայի հյուպատոսարան ու պլակատը կպցրեք։ Ուզում եմ, հա։ Թող գան կանգնած։ Ժողովուրդ, ով կուզի մի հատ լավ զսպի Նիկոլից։ Էսի զանգա, դնենք այդ չի աշխատում։ Աշխատում է, աշխատում է, ուղղակի չեմ բացում։ Բացելը չէ, անընդհատ սխմել։ Մենք էլ նկարենք, որ սխմում են, դուռը չեն բացում։ Հա, ճիշտ է, մենք էլ գնանք այն դուռը սխմենք զանգը ու նկարենք, որ չեն բացում։ Չէ, զանգենք ու նկարենք, որ չեն Ոնց որ տենում եք, այս վախկոտները էսկի դուռը չեն ուզում բացեն, մի հատ տենան ինչ ենք ուզում ասենք։ Նույն Հայաստանի սթայլով են էլի ապրում։ Մակունց։ Հա։ Ստե հյուպատոսն է, չէ՞, անում անունը ինչ է։ Չէ, տղամարդ է միա։ Տղամարդ ասող են։ Ինչ է, Բայբիսյան էր, ինչ էր, էդի եկավ, հիմա ուրիշն ա տեղը, չէ՞, անում։ Գնանք մեր էլի օրը տեղել են գնում, էլի չեն թողում, գալիս ենք ստե։ Հայաստանի հյուպատոսարանն է, ոնց որ տենում եք։ Ոչ բարով։ Ոչ բարով, Ադրբեջանի հյուպատոսարանն է։ Հեսա զանգը տալիս ենք, մի հատ კი չեն բարեհաճում, մի հատ դուռը բացեն, մի հատ տենան ինչ ա մեր պահանջը, ինչ ա մեր բողոքը։ Այսպես տականքներով շրջապատված է Հայաստանը, դաժե Հայաստանից դուրս։ Նիկոլին մի վայրկյան շուտ պիտի հանենք, սիկտիր անենք այս երկրից։ Նիկոլի անունը քարին գրվի։ Սա Հայաստանը ծախեց։ Ահա, Հայաստանի հյուպատոսարան, բայց ոչ մեկ մեզ բանի տեղ չի դնում, ոնց որ տենում եք։ Չէ, ոչ մի ռեակցիա։ Չեն բացում։ Լսում եք։ Ալո։ Ալո չեն հասկանում, ասա hello։ Լավն է։ Արա ուր է այն մի Ոնց որ տենում եք, իրանց էշի տեղ են դրել։ Որ այս ինչ արի, ես շանց։ Ոնց որ տենում եք, ոչ մեկ ռեակցիա չի տալի, որովհետև վախում են բացեն դուռը, մի հատ ժողովրդի կարծիքը լսեն, ահա, վախկոտի պես։ Հայաստանի դեսպանատունն է Լոս Անջելեսում, Գլենդելում ենք։ Ոչ մեկ չի բացում։ Ուրեմն, այսօր մարտի 25-ն է, Լոս Անջելես, Գլենդել։ Ժողովուրդ ջան, ես տենալով թե Հայաստանում ինչ է կատարվում, ուղղակի սարսափում եմ, պատկերացնեմ մի քանի տարի հետո մենք երկիր չենք ունենալու պրոստը։ Հիմա ուզում ենք ավտոներով շարժվենք, մի հատ երթ անենք,